Ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը եւ Լիտվայի Հանրապետության ներքին գործերի նախարար Վլադիսլավ Կոնդրատովիչի գլխավորած պատվիրակությունը ապրիլի 14-ին այցելել են Սևանա լիճ։ Տիկին նախարար, Գեղարքունիքի մարզի ջրային պարեկային գումարտակի ջրային վաշտը ձեր այցի կապակցությամբ շարված է։ Ծառայության պետ գնդապետ Խուդինյան։ Ջրային վաշտի հարգելի ծառայողներ, ողջունում են ձեզ։ Ջրային պարեկային ծառայության եւ փրկարար ծառայության Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչության հատուկ ջրափրկարարական ջոկատի ծառայողները ներկայացրել են տեխնիկական հագեցվածությունը, ցուցադրել են ժամանակակից տեխնիկական սարքերն ու միջոցները, այդ թվում առաջին բուժօգնության համար նախատեսված պարագաները։ Ներկաները հետևել են Սևանա լճում ծառայողների ցուցադրական հնարքներին, արտակարգ իրավիճակներում արձագանքման արագությանն ու մասնագիտական հմտություններին։ Համագործակցության շրջանակում Լիտվայի ներքին գործերի նախարարության կողմից ջրային պարեկային ծառայությանը տրամադրվել մոտորանավակ, որով ծառայողները կիրականացնեն Սևանա լճում եւ ափամերձ տարածքներում հասարակական անվտանգության ապահովման եւ հանցագործությունների բացահայտման աշխատանքներ։